ողջույն սիրելի հեռուստատիտող։ Ասում են, աշխատասեր երեխաները, պատանիները նրանք են, ովքեր ոչ միայն քրտնաջան աշխատում են, այլ նաև կերտում են իրենց ապագան։ Եվ այս ավարտվող տարվա ընթացքում ևս մեկ անգամ համոզվեցինք, որ իսկապես ունենք շատ տաղանդավոր երեխաներ։ Եվ այսպես, իմ այսօրվա հյուրն է տաղանդավոր դաշնակահարուհի, երգչուհի Ալեքսանդրա Ամիրջանովան։ Ողջույն Ալիկա, ինչպե՞ս ես։ Լավ, շնորհակալություն, դուք ինչպե՞ս եք։ Ես էլ եմ շատ լավ, հատկապես որ տեսնում եմ, թե ինչպես ես մեծացել, հասնում ես հաջողությունների։ Ելի հեռուստադիտող, նաև ասեմ, որ 21 TV-ի եթերում այս պատանի աղջնակը մոտավորապես 4 տարի շարունակ վարել է մի հաղորդում, որը երաժշտության հետ էր կապված։ Եվ ահա այսօր ներկայացնում է երկիր, ներկայացրել է երկիր Գերմանիայում և եկել է հաղթանակով։ Ես ուզում եմ, Ալեքսանդրա, որ դու պատմես մի փոքր, թե ինչպես որոշեցիր վերցնել այս ուղին, զբաղվել երգարվեստով, դու գիտեմ, որ նաև շատ գեղեցիկ դաշնամուր ես նվագում, արի պատմիր քո մասին և հետո կխոսենք քո մրցանակի մասին։ Երբ շատ փոքր էի, հաճախում էի երաժշտական դպրոց, շատ էի սիրում լսել, թե ինչպես են Պարի կողքի դասարանում ընդանում վոկալի դասերը, ու միշտ փորձում էի, ուզում էի այդպես երգել, ու ծնողներիս խնդրեցի, որ ինձ էլ տանեն վոկալի, և նրանք չմերժեցին։ Իսկ դաշնակահարուհի որպես պատկերացնում ես քեզ հետագայում։ Կարծում եմ, այո, բայց որպես հոբի։ Որպես, այսինքն երգը ամեն դեպքում առաջին տեղում է։ Երգն էլ որպես հոբի։ Երկներ որպես հոբի, իսկ ինչ մասնագիտություն ես ընտրելու։ Դեռ չեմ որոշել։ Դեռ չես որոշել, բայց դեռ կարծում եմ ժամանակ ունես ու միգուցե մտափոխվես, որովհետև երգը քեզ մոտ շատ լավ է ստացվում։ Դե արի պատմենք այն մրցույթի մասին, որը Գերմանիայում տեղի ունեցավ և որտեղից դու վերադարձար հաղթանակով։ Նոյեմբերին տեղի ունեցավ վոկալի միջազգային մրցույթ, որը կոչվում էր Բերլինյան Մարգարիտը, տեղեր ունենում հենց Բերլինում, Գերմանիայի սրտում։ Նախընտրական փուլը տեղեր ունեցել ապրիլին և ընտրել էին 9 մասնակից, ովքեր կներկայացնեին Հայաստանը այդ մրցույթում, և նոյեմբերի վերջին մենք մեկնեցինք Հայաստանի պատվիրակությամբ Գերմանիա, որպեսզի ներկայացնենք Հայաստանը։ Երկու փուլով էր ընթանում մրցույթը, առաջին փուլում երգում էի Սարերի հովին մեռնեմ երգը, և երկրորդ փուլում երգում էի Ella Fitzgerald-ի Mr. Paganini-ին, իսկ երրորդ օրը արդեն մրցանակաբաշխություններ, մրցանակների հանձնումը։ Շատ լավ անցավ, շատ ուրախ տպավորություններով եմ վերադարձել, շատ նոր ընկերներ եմ ձեռք բերել, որը կարծում եմ ամենահաճելիներից է։ Իսկ ինչ մրցանակով ես վերադարձել, ընկերները իհարկե կլինեին։ Վերադարձել եմ երկրորդ մրցանակով։ Այդ մրցույթում երկրորդ մրցանակով։ Եվ քո տարիքային խմբում քանի մասնակից կար։ Իմ տարիքային խմբում կար 22 մասնակից, և ես շատ ուրախ եմ, որ կարողացա, որ հնարավորություն ունեցա Հայաստանը ներկայացնել այդ մրցույթում։ Ու հաղթանակով վերադարձար Հայաստանի անունը բարձր պահելով։ Նաև սիրելի հեռուստադիտող, ասեմ, որ Բերլինյան Մարգարիտ մրցույթը շատ ուժեղ մրցույթ է և բավականին լավ մասնակիցներ են միշտ յուրաքանչյուր տարի լինում, այնպես որ Ալեքսանդրայի հաղթանակը սա իսկապես շատ հպարտություն բերող հաղթանակ է։ Եվ սա վստահ եմ, որ չի լինելու քո վերջին հաղթանակը, դու դեռ շատ-շատ մրցանակներ ես ունենալու։ Էլ ինչով ես սիրում զբաղվել։ Շատ եմ սիրում նվագել, նկարել, գիրք կարդալ, ասած ժամանակ։ Նկարել, գիրք կարդալ, սիրելի հեռուստադիտող, իհարկե հոբիները շատ-շատ են, բայց ես առաջարկում եմ դիտել փոքրիկ տեսանյութ, որտեղ որ կտեսնեք մի փոքր հատված հենց մրցույթից, դիտենք։ Oh.
Սանդրա, որն էր քո առաջին երգը? Եթե չեմ սխալվում, Ծաֆիկ Ծաֆիկ Ծիրանին, քանի որ 4 տարեկան էի եւ կարծում եմ համապատասխան է տարիքիս այդ երգը։ Եվ տպավորվել է, չէ՞, այդ երգը միշտ առաջինը շատ է տպավորվում։ Այո։ Իսկ որն է քո ամենասիրելին, որտեղ դու ունես նաև քո անհատական երգերը եւ տեսահոլովակները։ Արի խոսենք քո ամենասիրելի եւ քո անհատական երգերից, որևիցե մեկի մասին։ Ես շատ երգեր ունեմ եւ ունեմ երգեր, որոնք հենց ես եմ ստեղծագործել, բայց իմ կարծիքով կառանձնացնեմ իմ Երևան երգը, որը նվիրված է իմ Երևանին եւ ժամանակակից է եւ իր մեջ շատ է պատմում Երևանի մասին։ Ինչ ես կարծում, ժամանակն է կարծում եմ դիտելու քո տեսահոլովակը եւ վայելելու այդ գեղեցիկ երգը, որը նվիրված է մեր քաղաքին։ Համաձայն ես։ Այո, դիտենք։ Հետաքրքիր է, երբ արտիստը պատրաստվում է ելույթին, ինչ ապրումներ ես ունենում այդ ժամանակ? Շատ հուզվում եմ, շատ լարվում եմ, ինձ թվում է դա պատասխանատվությունից է և պետք է դրանք հաղթահարել, ինչը կախված է տարիների փորձից։ Բայց ես վստահ եմ նաև, որ դու ունես մարդիկ, ովքեր որ քեզ խորհուրդներ են տալիս, ուղեկցում են, թե վոկալի հարցում, թե հանդերձանքի հարցում, միգուցե այ ովքեր են քո ամենակարևոր խորհրդատուները։ Մայրիկս եւ ուսուցչուհիս Նելի Փողոսյանը, ում շատ եմ սիրում եւ առանց ում քրտնաջան աշխատանքի չի հասնի այս ամենին։ Որքան կարեւոր է, երբ նվիրված ես քո գործին եւ ունես քո կողքին իսկապես սրտացավ եւ լավ մասնակիցներ։ Ալեքսանդրա, ի՞նչ նախագծերում կցանկանայիր հայտնվել ապագայում։ Մի փահ պատկերացրու եւ կիսվիր մեզ հետ քո ցանկություններով։ Շատ կցանկանայի մասնակցել Նուկովսի և Մեսսի միջազգային մրցույթին, որտեղ կա 100 ժյուրի, եւ կարծում եմ շատ դժվար է եւ ամենալավ մրցույթներից մեկն է։
Շատ եմ սիրում նայել այդ մրցույթը, ես ինքս փորձում եմ գնահատել, համեմատել ժյուրիների կարծիքի հետ, ուսանք կկատարվի նպատակ։ Ես կարծում եմ, եթե դու ունես այդ ցանկությունը, եթե դու ունես նպատակ, շարժվիր դեպի նպատակդ եւ վստակ ստացվի։ Ալեքսանդրա, դու բազմաթիվ պրոյեկտների, համերգների, մրցույթների ես մասնակցել։ Այ եթե ասենք մի պահ ետ վերադառնաս, ո՞րն է եղել ամենահիշարժանը եւ ո՞րն է քեզ ամենից շատ հաճույք պատճառում։ Մրցույթը թե համերգները։ Իմ կարծիքով մրցույթները, որովհետեւ մրցույթների ընթացքում նոր ընկերներ ես ձեռք բերում, կարծում եմ ավելի հետաքրքիր է մրցույթը։ Մրցույթներից կառանձնացնեի Վավեսկոլս միջազգային մրցույթը, որը իրականացնում է Ռուսաստանի առաջին ալիքը եւ որի կաստինգում ես անցա եւ ներկայացրի։ Իսկ որ երկը կատարեցիր։ Մենք խմբով էինք ներկայանում 4 հոգով եւ երգեցինք Ռադիոն Գազմանովի Պարմի երգը։ Որն է քո ամենամեծ երազանքը այս պահին։ Կարծում եմ ներկա ժամանակներում բոլորիս երազանքը խաղաղությունն է, որպեսզի պատերազմներ չլինեն։ Ալեքսանդրա, դաշնամուրային ստեղծագործություններից ո՞րը կառանձնացնես։ Շատ եմ սիրում Բախի Չակոնան, ճիշտ է այն գրված է Ջութակի համար, բայց դաշնամուրի փոխադրումը նույնպես շատ եմ սիրում։ Ես կարծում եմ մենք դեռ առիթ կունենանք եւ կունկնդրենք նաեւ քո դաշնամուրային կատարումներից որևիցե մեկը։ Ալեքսանդրա, մոտ ապագայում ի՞նչ պլաններ ունես։ Պլաններ ունեմ մասնակցելու այլ միջազգային մրցույթների եւ մայրիկս խոսքեր տվել, որ եթե Գերմանիայի մրցույթում լավ ելույթ ունենամ, ինձ երգ կնվիրի եւ շուտով հանդիսատեսի դատին կներկայացնեմ իմ նոր երգը։ Քեզ բազում հաջողություններ, որովհետեւ քո նման տաղանդավոր երիտասարդ երեխաները իսկապես բերում են հպարտություն մեզ։ Այդ հպարտության զգացումը, երբ դուք միջազգային, հատկապես միջազգային բեմերում հաղթանակի եք արժանանում, հաջողության եք արժանանում, դա մեզ համար շատ կարևոր է, հավատա։ Շատ շնորհակալություն։ Եվ իհարկե շնորհակալ եմ, որ մեր հյուրն էիր, եւ ապագա տարում վստահ եմ, որ հաջողությունը միշտ ուղեկից կլինի քեզ։ Շնորհակալություն, որ հյուրն կալեցիք, շատ հաճելի էր։ Լավ եղիր։ Ահա, հենց այսպիսի երիտասարդները կարողանում են իրենց ճանապարհը կերտել նույնիսկ երբ մութ է թվում, նույնիսկ երբ լույսը շատ հեռվում է, բայց միևնույն է, նրանց աշխատասիրության շնորհիվ նրանք հասնում են հաջողության։ Դե իսկ մենք անցնենք մեր հաջորդ բաժնին հաղորդման, որտեղ որ կներկայացնենք մի խումբ կանանց, ովքեր շատ հաճախ հանդիպում են գործնական նպատակով, քննարկելով բազում հարցեր եւ իհարկե ստանում են այնպիսի լուծումներ, որոնք օգտակար են մեր հանրությանը։ Դիտենք մեր հաջորդ տեսանյութը։ Այժմ ես կզրուցեմ Մերի Բադալյանի հետ, որովհետև հենց նա է բացահայտելու գաղտնիքը, թե ինչու ենք հավաքվել այսօր մեկ բաժակ գինու շուրջ։ Մերի, ողջույն։ Ողջույն։ Դե կպատմեք մեզ պատճառը։ Իհարկե, պատճառը հերթական անգամ մենք լինելով Երևանի գինորերի կազմակերպիչ ընկերությունը նորից ստեղծել ենք մի այդպես հետաքրքիր ժամանցային նորարարական ապրանքտ, որի միջոցով կարողանում ենք գինին հрамցնել սիրո պատմության հետ։ Այո, ես կարծում եմ, դա ստացվել է։ Այո, այո։ Այլապես ինչու ենք մենք այսպես կանգնած ու այսպես լայն ժպիտով զրուցում։ Ուրեմն ստացվել է։ Մի քանի բաժակից հետո։ Բայց կար մի շատ հետաքրքիր նոր մոտեցում, հա, նոր հետաքրքիր ժամանցային մաս, այ կուզեմ դրա մասին պատմեք։ Մենք, ինչպես ասացի, մեր հիմնական նպատակը հայկական գինու ռոպագանդումն է, ճանաչելի դարձնել։ Ոչ միայն հենց տեղացիների շրջանակում, այլ նաև զբոսաշրջիկները։ Այդ իսկ պատճառով մենք ստեղծեցինք մի հետաքրքիր audio performance, Երևանը անունը կոչվում, որի սիրո պատմության միջոցով երկու կերպարները հрамցնում են իրենց ունկնդրին, ինչ է գինին, ինչպես վայելել այն, մի քիչ ավելի շատ իմանալ հայկական գինու մասին։ Եվ այդ ամենը այդպես հետաքրքիր ամբիանսով, դրամատրություն տալով, գինի խմելով, համապատասխան ուտես եւ իհարկե միշտ կարևոր է շրջապատը։ Այսօր հենց այդ օրն էր, որ նաեւ Մադամ բիզնես ակումբի կանանց հրաշալի անդամների համար
այս ներկայացումը եւ այս միջոցառումը կազմակերպեցինք, ինձ թվում է, ինչպես ասում եք, ժպիտից ամեն ինչ երևում է։ Սիրելի հեռուստադիտող, իսկ ես ասեմ, որ այս ամենով բոլոր անակնկալները չեն ավարտվում, դեռ ժամանցային ու շատ ազարտ մասը առջևում է։ Հետևեք մեր ծրագրին։ Սիրելի հեռուստադիտող, իսկ այժմ զրուցենք Մարիամ Մերաբյանի հետ, ով հոգեբան է մասնագիտությամբ, և տեսնենք, թե ինչ ձևով է մադամ գործարար կանանց ակումբի անդամներին օգտակար լինում և նաև ստանում այն ամենը, ինչ որ ստանում են հենց այս ակումբում։ Մարիամ, մի փոքր կպատմեք ձեր ընկերության մասին և ամենակարևորը, թե ինչ ձևով եք համագործակցում։ Շնորհակալ եմ։ Կարծում հրաշալի է ստացվում այս մթնոլորտում և զրուցել և կիսվել փորձով, այո։ Ուրեմն, անդամակցելով Մադամ Արմենիա գործարար կանանց ակումբին, նախ նշեմ, որ մեր սիրելի հիմնադրի Տաթևի առաջարկով մենք ունենք բորդ և բորդի անդամներից մեկը ես եմ։ Ես սիրով անդամակցում եմ առաջին օրվանից մինչ օրս և օգտակարությունը հոգեբանություն ինչպես ենք ծառայեցնում գործարար աշխարհին, որտեղ կանայք են, հրաշալի կանայք, խելացի, գեղեցի, գործունյա, աշխատասեր, իդեպ ասեմ, նրանք բոլորը հրաշալի կանայք են և նաև մայրեր։ Այս գեղեցիկ ներկացնելու տակ նաև ընկած է այն ջանքը, այն եռանդը, որ կնոջից իբրև էներգիա տանում է։ Մենք բիզնես հոգեբանության հանդիպումների ժամանակ փորձում ենք մեր մարմնին լսել։ Այսինքն, եթե մենք օրինակ քննարկում ենք մասնագիտական այրման համախտանիշը, մենք դրա տակ տեսնենք ինչպես է մեր մարմինը կանացիություն արձագանքում գործարարությանը, որովհետև կա կարծրատիպ, որ կանացիությունը և գործարարությունը շատ կողքի չեն, բայց արի ու տես, որ կանացիությունը կարող է ավելի ընդգծել գործարարությունը, գործարարությունը կարող է կնոջ ավելի ներքին ռեսուրսները բացահայտել և մենք հոգեբանության շրջանակներում զբաղված ենք ինքնաճանաչմամբ։ Բացահայտմամբ։ Ով է։ Այո, ինչու է այս փխրուն և զգայուն կինը միաժամանակ շատ գեղեցիկ զբաղվում այս ծանր աշխատանքով։ Չէ՞ որ մեզ մոտ կան արտադրություններ, մեզ մոտ կան ծառայություններ, մեկը մեկից պատասխանատու։ Եվ բնականաբար մի հանդիպման շրջանակներում բոլորիս համար պարզ դարձավ այն ակնհայտ ճշմարտությունը, որ կինը իսկապես հաղթող տեսակ է իր ձեռքբերումներով և մոտիվացնում է շատ հաճախ իր շրջապատ, այս դեպքում իրենց թիմերը։ Ես ուզում կին տղամարդ հարաբերություններն այսօր ավելի քիչ անդրադառնալ, որ շատ են անդրադարձել, բայց այդ թիմային կինը դա շատ կարևոր եզրույթ է, որովհետև թիմում կինը կարող է և հավաքագրել, և կարող է վանել տեսակով, իր մշակույթով, ասել, խոսել, դնել, վերցնել։ Մադամ Արմենի ակումբում այս ամենը դրված է ոչի տակ, որովհետև մենք բոլորս մեր թիմերում, եթե ունենում ենք փոքրիկ խնդիրներ, ընկճվածություն, ինչու ոչ, սպառնացող խնդիրներ և վտանգներ, մենք ասենք, գիտենք դա որտեղ քննարկել։ Միանգամից պատասխանեմ ձեր երկրորդ հարցին, թե ինչ է Մադամ Արմենի ակումբը տալիս մեզ անդամներիս։ Ես առաջովանից ասում եմ, ես հոգեբան եմ, ես ինչ պետք է այստեղ անեմ, բայց եկել եմ, որովհետև մթնոլորտը հրաշալի է, անընդհատ շփվում եմ, ծանոթանում եմ, ինչ է պետք հոգեբանին, իմաստություն կա, լիցքաթափում կա, բայց հասկացանք, որ այստեղ ակումբում մթնոլորտ է ձևավորվել, որը կոչվում է փոխօգնություն, փոխաջակցություն։ Մենք ակումբի ողջ համակազմով նաև այս ընթացքում ապրեցինք ծանր օրեր, որը որ մեր հայրենիքում էր, մեր հայրենիքին էր սպառնում, և հասկացանք, որ երբ որ օրինակ մենք բոլորով ենք խնդիրը քննարկում, լուծումները ավելի են, փոխաջակցման տեսանկյունից բոլորս մեր հակաստրես ռազմավարության մեթոդները ունենք, կիսվում ենք, տարածում ենք և ստանում ենք նորը, չէ՞ որ փորձի փոխանակում ակումբի հիմնական առաքելությունն է, հայրենիք ավելի ուժեղ դարձնելը մեր բոլոր ծառայությունների, արտադրությունների և բոլոր գործարար միջոցների հիմնական խնդիրն է։ Ես կարծում եմ, որ մեր առջև դրված առաքելության իրագործումը 5 տարի հետո շատ ավելի ընդգծված կտեսնենք բոլորիս կյանքում։ Իսկ ձեզ հատուկ շնորհակալություն։ Ես նույնպես շատ շնորհակալ եմ նման գեղեցիկ նշանակալից ներկայացնելու հենց մեր հայ կանանց, ովքեր իսկապես շատ մեծ ներդրում են անում Հայաստանի համար։ Շնորհակալ։
Եվ դե իհարկե այս հաճելի մթնոլորտում բոլոր կանայք, ովքեր որ ներկայացված են, ովքեր ներկա են, բոլորը յուրաքանչյուրը ներկայացնում են որևիցե ընկերություն։ Ես այսօր ուզում եմ զրուցել Անի Հովակիմյանի հետ, ով կներկայացնի, թե որ ընկերությունն եք ներկայացնում։ Ես մադամ կանանց գործարարկանց ակումբից եմ, Մոկա փոթ սրճանի հիմնադիրը, ու մեծ հաճույքով եմ այստեղ գտնվում այսօր։ Ես լրիվ համոզված եմ, որ դուք իսկապես մեծ հաճույքով եք գտնվում, որտեղ այն ժամանցային վիճակը, որ այստեղ էր, եւ հետաքրքիր մթնոլորտը, կարծում եմ իսկապես յուրաքանչյուրին տեսակ շատ սենց, այո, դրամադրում է։ Եվ հաճախ են նման հետաքրքիր միջոցառումներ տեղի ունենում։ Իրականում պետք չի բաց թողել որևէ մի այց կանանց ակումբի շրջանակներում, մադամի, քանի որ թե տեղեկատվական ինֆորմացիայի առումով, թե ժամանցային առումով շատ հագեցած է։ Ես ինքս երբ որևէ մի միջոցառում բաց եմ թողում, հետո մեծ ցավով բոլորից հարցում եմ, ինչ եղավ, ինչպես անցավ եւ այլն։ Մթնոլորտը իսկապես շատ ջերմ է եւ հետաքրքիր է։ Արդյոք աշխատանքային հետաքրքիր փոխհարաբերություններ են ձևավորվում նման մթնոլորտում։ Միանշանակ շատ-շատ կան։ Ես ինքս արդեն ունեմ 3 համագործակցություն մադամ կանանց ակումբում։ Մենք իրականում պատրաստվում ենք դա լուսաբանել վաղթեուշ, որովհետեւ շատ հետաքրքիր փորձ է, որտեղ միայն կանայք են բիզնեսի գլխում կանգնած, եւ էմոցիաներ կան, եւ իհարկե սառը դատումներ նույնպես կան։ Ես ինքս համագործակցում եմ Muesli հայկական առաջին արտադրության հետ, Morning Muesli-ն է դա, որ ներկայացնում եմ իմ սրճանում մենյուի մեջ։ Ես կարծում եմ, որ հերթական այցերից մեկը շատ շուտով կլինի նաև ձեզ մոտ։ Հուսանք, սիրով կսպասենք ձեզ։ Ձեզ լավ ժամանց։ Շնորհակալ եմ։ Բոլորին այս նախատոնական Երուսաղեմում մաղթում եմ, որ հաջորդ տարին բոլորին երջանկացնի եւ բերի միայն հաջողություն։ Էնպես որ պետք է հավատանք ամանորի հրաշքներին եւ կտեսնենք, որ կհասնենք հաջողության։ Կհանդիպենք մեր հաջորդ թողարկմանը։